ինչ վարաբերում է պարոն Սարգսյանի հարցադրմանը։ Ես իհարկե այդ հարցին անդրադարձա սահմանադրության դրույթի հետ կապված, արդյոք այն հարցը, որ դուք տալիս եք, տվյալ դեպքում վարչապետը այդ ժամանակ եղել է գերագույն ժամանատարը։ Պաշտպանության մասին օրենքով, սահմանադրությամբ ստանձնում է պատերազմական, վարչապետը ստանձնում է պատերազմական ժամանակ կշրջանում իր պարտականությունները։ Պաշտպանության մասին օրենքով, եթե ցանկանում եք, անգամ բանում եմ գրել ինքս իմ համար։ Հինգերորդ հոդվածի հինգերորդ կետով պատերազմ հայտարարելու դեպքում որպես զինված ուժերի գերագույն ժամանատար ընդունում է պատերազմական ժամանակի քաղաքական և ռազմական բնույթի որոշումներ։ Արդյոք պատերազմի հայտարարում եղել է, թե ոչ։ Իհարկե սա սահմանադրական խնդիրներ են, բայց որպես վարչապետ և իր լիազորությունների սահմաններում ես գնահատական տալ իր գործողություններին այս հանձնաժողովն է, որ պետք է տա, ոչ ես, որը եղել եմ իր ենթական։ Եվ ինչպես ասեցի, շատ ճգնաժամային ժամանակաշրջանում պաստորեն ժամանատարը, այսինքն կտրված եմ եղել, շատ մարտավարական խնդիրներ եմ լուծել։ Դրա համար կոռեկտ չի իմ կողմից որպես նախկին պաշտպանության նախարար գնահատականներ տալու վարչապետի գործողություններին։ Ինձ թվում է դա ձեր գործառույթն է։ Պարոն, նաև իմ գործողություն։ Խորանանք սահմանադրական հոդվածների մեջ, այստեղ իմ հարցի նպատակը ու ուրիշ բան եմ ես ուզում դուք ասեք։ Եղել է մի հատ խնդիր, որ դուք դնեք կառավարության ղեկավարի առջև, որը իրատեսական լինի ու դա մնացած լինի անարձական, կամ կառավարության ղեկավարը չաջակցի զինված ուժերին, թե պատերազմի ժամանակ, թե միջև պատերազմի։ Սա իմ հարցի իմաստը, ու ուզում եմ դրան հստակ պատասխանել։ Ես հստակ պատասխանել։ Հանձնաժողովը այն տեղն է, որ մենք բոլոր սուր հարցերը պետք է տանք ու ստանանք պատասխաններ ու կապ չունի, թե քաղաքական թիմը ով է ներկայացնում, ով որ քաղաքական թիմի անդամ է, դուք էլ եղել եք մեկ քաղաքական թիմի նախարարը, բայց այսօր մենք այս հարցերը ձեզ տալիս ենք ու այդ կաշկանդվածությունը չունենք։ Պարոն Սարգսյան, ցավոք, կամ ինչպես է ասել վարչապետը, բարեբախտաբար կամ դժբախտաբար առանց առավելությունների, ես եղել եմ կառավարության անդամ, և կառավարության անդամ լինելու ժամանակ չեմ զգացել, որ վարչապետը չի վստահում ինձ կամ, բայց ես քաղաքական թիմի անդամ չեմ եղել, որովհետև քաղաքական այն որոշումները, որոնք որ կուսակցական բնույթի են, ես չեմ մասնակցել և չեմ կատարել, այ չեմ ձևավորմանը չեմ մասնակցել, դա այդ մասով։ Հիմա ձեր նախարարը քաղաքական թիմի անդամ է և դրա ամբողջ ծավալով դու կարող եք հետագայում այդ հարցադրումները անել որպես քաղաքական թիմի անդամ։ Ես կառավարության անդամ եմ եղել և ես որպես կառավարության անդամ Հայաստանի Հանրապետության վարչապետի առջև անիրետեսական հարցեր չեմ բարձրացրել և իմ բարձրացրած հարցերը ունեցել են հստակ պատասխաններ և լուծումներ։ Ես աշխատել եմ վստահության մթնոլորտում, բայց ես միևնույն ժամանակ կներեք իհարկե, չեմ ընդունում այն մոտեցումը, որ ինչ ուզել են, տվել են, որովհետև այդպես ես չէի ձևակերպի,
կառավարությունը իրականացրել է իր գործառույթը, եւ ես որպես պաշտպանության նախարար իրականացել եմ իմ գործառույթը, եւ վարչապետի կողմից չեմ ունեցել որևիցե խոչընդոտ այդ գործառույթն իրականացնելու ընթացքում։ Շատ լավ։ Բավարարված եք։ Այո։ Վիլեն Գաբրելյան, խնդրեմ։ Մի հարց հարցնեմ, պարոն Քոչը։ Պարոն Տոնյան, ուզում եմ խոսեք Հուլիսյան մարտերի կամ Տավուշյան մարտերի մասին։ Այս հանձնաժողովի այս քննարկման ժամանակ չենք խոսել, բայց նախորդ հանդիպումների ժամանակ նախկին ԳՇՊ-ի հետ քննարկել ենք, ու ուզենամ նաև, որպեսզի ես շատ մանրամասն հարցեր չտամ, կխնդրեմ դուք դրա մասին ասեք, այդ մտահղացումում մտա առաջացել, ու այդ ընթացքը ոնց է եղել, ու ավարտի մասին ու արդյունքների մասին, ու ինչքանով է դա կապվում 44-օրյա պատերազմի հետ ձեր գնահատականները։ Հուլիսյան դեպքերի հետ կապված խոսակցությունը բավականին երկար շրջանառվում է, և ես կարող եմ ասել, որ Հուլիսյան գործողությունները մեր զինված ուժերի կողմից, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության սահմանի ուղղությամբ իրականացված գործողությունների, եղել են ամենաբարձր և ամենաբարձր որակական առումով լավագույն ձևաչափով է իրականացվել։ Ինչպես նաև զինծառայողների կողմից հերոսության դրսևորումներ են եղել, որոնք որ գնահատվել են տարբեր աստիճանների շքանշաններով, մեդալներով։ Ընդ որում, ես չգիտեմ, իհարկե վարչապետը խոսել է դրա մասին կամ գլխավոր շտաբի պետը խոսել է դրա մասին, երբ որ հարցը բարձանում քանակների վերաբերյալ պարգևատրվողների, թույլատրելիության սահմաններում ես կարող եմ ասել մեկ բան. Այդ գործողություններին մի քանի ամիս առաջ նախորդող գործողություններ են եղել, որոնք փոխկապակցված են եղել էներգետիկ Հայաստանի Հանրապետության էներգետիկ անվտանգության ապահովման հետ կապված, և մասնակցություն են ունեցել համարյա թե նույն զինծառայողները, իրենց գործողությունները այն ժամանակ, առաջի փուլի գործողությունների ժամանակ մենք գաղտնիության պատճառներով ի վիճակ իրանք չունեինք դա անելու։ Իսկ դրանից հետո նույն զինծառայողները իրականացրեցին երկրորդ գործողությունը, և այդ գործողությունները միգուցե մարտավարական մակարդակի են, բայց ստացան ռազմավարական մակարդակի աղմուկ, և աղմուկը բարձրացնողը մենք չէինք, Ադրբեջանն էր։ Ադրբեջանի արձագանքը այդ գործողություններին եղել է շատ անհավասարակ շիր, և այն ինչ որ հետո ներքին իրանց երկրում կատարվում էր։ Կարելի է գնահատել, որ իրավիճակը սադրել ենք, թե չէ։ Կարելի է գնահատել, որ կարող է մի քիչ հետաձգել ենք կամ արագացրել ենք, բայց մենք իրանք չունենք այդ գործողությունը Հայաստանի Հանրապետության սահմանում ուղղությամբ չիրականացնենք, որովհետև դա գնահատականներ մեր զինված ուժերի, որ այդպիսի գործողություն անհրաժեշտ է։ Նորից կրկնում եմ, դա մարտավարական մակարդակի խնդիր էր, որը ռազմավարական հնչեղություն ստացավ։ Նաև հակառակորդ երկրի դաշնակցի Թուրքիայի այս պարագայում շատ մեր համար անսպասելի արձագանքերի, ինչը ևս մեր մտահոգությունները ավելացրեց սպառնալ իրավիճակը։ Մենք սկսեցինք հասկանալ, որ մենք գործ ենք ունենալու ռազմական գործողությունների ընթացքում ոչ միայն Ադրբեջանի հետ, այլ նաև իր դաշնակցի։